դեպք կա, որ ձեր նախկին թիմակիցներ իրանք քավության նոխազներն են։ Իրանք այն դերակատարություն են անում, որ ձեր դեմքը պիտի լվան, որ դուք գաք էս ամբիոնից, ասեք մենք հո մենակ ընդդիմադիրների դեմ չենք պայքարում։ Ասեմ կոռուպցիայի դեմ եք ուզում պայքարեք, հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ, ով ձեզ որևէ բան կասեր, եթե ընդդիմադիրների շարքում լիներ Սերգեյ Բագրատյանը։ Սերգեյ Բագրատյանի կնոջ հանքից ինչ կա։ Ինչ կա։ Հետքին դատի տվեք, հետքի քննություն, հա, մի բան արեք, մի անհանգստացեք։ Հիմա, հիմա, Պարոն Բագրատյան, տեղում խնդրում եմ, տեղից 25 միլիարդի, 25 միլիարդից, Անիֆի 25 միլիարդից ինչ կա։ Աննա Հակոբյանի, հանգստացեք, կգաք այստեղից ելույթ կունենաք։ Հերքումը տարածեք, եթե ես հետք լրատվականի հետաքննությանն եմ մղում անում, ինչ եք ուզում։ Լսեք, կգաք այստեղից հերքումը կտարածեք, դուք ես հերքումները չեք տարածում, ու մի վատացեք, հանգստացեք, հանգստացեք։ Տիկին Վարդանյան, մի վայրկյան։ Պարոն Բագրատյան, խնդրում եմ։ Ձեր ջղաձգումները ձեզ պահեք։ Նորմալ խոսեք։ Խնդրում եմ մի րոպե անջատեք, էլի։ Պարոն Բագրատյան, խնդրում եմ տեղից մի արձագանքեք։ Տիկին Հակոբյան, դուք նույնպես։ Համեցեք, շարունակեք։ Հիմա միացրեք խոսափողը։ Աջափնյակի մետրոյից ինչ կա։ 8 տարի խոստացել եք Աջափնյակի մետրոյի նոր կայարան, այդ գիտեք ինչ դարձավ վերջը։ Վերջը քրեական գործ դարձավ։